Բարև բոլորին, բարի գալուստ Tide2 Balik, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Far Cry 5 խաղի անցումը։ Նախորդ մախուսում ուրեմն եւս մեկ ավան post գրավեցինք, արեսի, բայց որ վեկալ ենք լավ կներ, բայց լավ։ Մի դրա վախտը չի։ Ըստ ինչ որ բան ենք տեսե։ Հա մարդ չկա ուրիշ արա։ Գնաս հա սպանիլը։ Հա, դու տես դրան ինչ ես անում, ես հեսա կգամ միջով ժողովրդի հետ խոսամ էլի։ Ավան պոստը գրավեցինք ուրեմ, այդ մեքենայի զադանյակը հետ էլ արեցինք, մի տեսեք էլ ինձ էլի, այդ մեքենան տվեց մեզ, ունում են կրակը։ Ուսում են ես կեղտերը։ Ունդե հարցերը լուծի, ես թե կլուծեմ։ Ի, արա ես քեզ ուրիշ տեղ եի ուղարկի, դու խի՞ եք արստե։ Մորթմա ես, է։ Արա սրանց սպանին, քորնամ ես։ Լավ, ինչ որ այա, գնացինք եսի տրակ հասնենք։ Սպանիր արա դրան, արա սպանը դայմի։ Վարեն է, ուրեմ եսա ստեղ եսիք տրակ հասնենք հիմա, հետո ես տարածքում մի քիչ ենկոմի վրա ավան պոստ կա, գնանք է դրա վրա, գնաց գրանատըս, արի քեզի վերցենք։ Հլը կայն է արա։ Հելա, բայց ուրիշ ախտելա, ուր, ուր, լավ մեզ ենք ես, հետանք դետ մարդկանց ազատագրենք, յորդ ուրեմ 20-0, արա գնաց, գնաց, գնաց ավտոն, արա, ապսոս, նստիլը, նստի հետանք տենանք էտ ավտոն կարանք, յորդին հանենք, 20-0-0-ի մասին ուրեմ, էլ չեմ էլ հիշասնում, իստ մա բոլորը տել հիշում եք, գնաց ավտոն աղպեր, ավ էթանք ես կտրակցանենք ինչ հայաղևը, որ ջոգում ես մի ատիս կոնքրոտ կցմա, այս եսա կտրակցանենք, բայց դու չպատի մորանակ, որ ընկերների հետ կիսվել է, ես նկատել եմ, որ վիդյոների տակ շատ քիչ եք ընկերների հետ կիսվում, ձևերը արդեն բազմիցս ասել եմ, ով տեղյակ չի, կարող եք նորից հարցնել, կասեմ, չեմ դժվարանա, ավելի տրակցրինք, չենք ուզում կոնֆլիկտի մեջ շատ մարդ հետ մտնենք, արա ես էլ չէի ուզում, բայց ոչ էլ, ոնց ստոյ, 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 որը ոց արա, որը ջոգ իր արա, շներվայն աստող բաներ են նար այդ ոցերը, արը ծուլ ա, հելուկ այն տենան գլխիսք թող ենք արա դրան թե չէ, արը, Ora e ca, ora. Ora. Kert gijestu. Abiskat net mesta aghper. Bats khin net mesta ara. Nu spas et incha vor net mesta ara. Inch unenk vor meatel net mesta. Inch ases havkelen kan imasta. Es balikները պամենք ինչ անենք, կամ ոնց են կցում ես բալնիքները, չգիտեմ, լավ գնացինք ուստարի, ահա,
դու շի սլիվչիկ ես իրոք, որի մետ ես ուրեմ շի սլիվչիկ ես, բա ոնց թրի, թրի մշկին էլ է ուստը յանի մարջկա Հավատ հավատը չի գալի որ Իչի լտենանք հետով ատ է Արով ոնց կարա մարդ չլնի Եկ էր Ետ էր ա Սյո Արա չէ արա լիքը նե նա եղ է Գնա սպանի վրակրի ադեմ Դես պրամու հա Պասի, պասի, պասի լեսի Պախա բարա Ադե պախա, պախա վտկած Շանը, արդ Որ արա եկա, որա կուտի էտ, էտ պախավ Ավա ես ինչ է Ես ինչ կթանք Հատե չունենք բազուկը դե Են ում հետևից ես լարվեն Դու ես արա Դու վատ չես արա մեր հետևից խես եկե Արի ուստ արի Հաբա արդ ոգոս Մերաց արա Մերաց աբա ինչ է Ես գիտեմ ստեղ մի կենթանի թրնել է վրես Շներ են արա մերաց Ես ինչ եք պահամող պես տեղ չեմ այուգում Այլ թոտենանք ստեն շկա Հետո բարա Ես ինչ կթանք Որդ է Ստեղ, գնացինք Չէ դու դրանց հետ գորջ ունես Ոպա Ստեղ ինչ-որ Ես չէ լավ Այս ինչ մոմենտավը կգզեն արա սրանց կպնես Հախյա գրում պաստ առակու վաղցա Վրվ չատքը դիստանցիոնն եմ ուպրավնենում Ոքեի աղպե Սեյվ ենք թե արջ չկա Այնի տելանք ստե ինչ է Ուրիշ ոչ մի բան Արա, արա, սրանցից գուշա պետք ընել Բայց ունեք տենց զվրվ չատկա Դիստանցյանում ու պրավլեն եմ այս է Հրոքցրինք Սյու ապ ացվավ սեիվը Հետ ինչ ամեջը Աստեղից ոնց ենք դուս գալու որ Ես է աչ ամպեն Այս կերան ենք ադունարը մեր Հա ոնց կամ պրգեմ ուստա
Հա, բարես, ես ուր եմ ընգե։ Ինչ ասեմ, որ դի մերնես, ուրեմն դի մերնես։ Հա, ոնց օգնեմ, ասա։ Փորձեմ գամ ասնեմ, բայց ներող, ինչ ասեմ, որ չպկարնամ։ Այս չէ բացվում, հա։ Այն եկա, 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 ոչ իշտ կաս դրանց վրա, հել դու, հել, հել, սպանին են ձյարը համարյա, առակ, ոտ, որա ես տիպի, թկաս նրանց վրա, Արա, կու, արա, ձերտարյոտը կցենք, ու, կու, արա, տարակցրինք, աննինադը, նինադը, որ նարա, լկայն է, արա, իշկար չտեղ տարակա, արա, հետով է նարա, արա, թրի քանի շուտա, հետում եմ է տեր թեմա բրնել, արա, հետ ինչ արա, Ամպերի, արա, ներ ող ինչ ասան, մերա, վա մեր ընգելը, թրանք այ աղպեր ես ուր ենք ընգել, արա, այդ ովքեր են, արա, այդ ինչ են ղրգում արա, ստեկ աղա կարնամ մտնեմ, ապսոս, սակրուտ նուժուն կլուչ, ուզեի մտնեի, բայց գիտես։ Արդ իմ հետևից են լարվ է չեմ ասկնում։ Ուր ենք մենք ասել, մի վարկյան, ահա։ Բայց մեզ մարդ հապետ կաղպեր, մերա, մերա վմի։ Սնայպերին կանչենք։ Ուր ես տես, արի, դու արի, գնացին կարտ ես, մեզ ստեղ պետք, այս կոմնա պետք, բեծ ընդե չասկցա ինչ էր կատարվում աղպեր, խեին ընձի տեղից բամբի տանը, ախոտա սեկտանտը վետ ինչ աղպեր, արել է, Այն արել է շուտ։ Եար այդ ավտան թողեց գնաց, ավսյու։ Կայն երը։ Ահը, լավ էր ծարը աստեկավ, ա։ Արան իչ։ Արա, այդ ինչ էր ա գալի, արա։ Մարդ մուր տենը մեզ ատե, արա, այդ ովքեր են, արա, այդ ինչ խպոցի ախարը։ Հապալը դրան։ Հանումց է հետա կրգիր այդ իշ խարը խպոցյա։ Արձ ուրին կարմիր ծուստվ է ջոգիր։ Են ովա։ Կնալը դրան սատ կցրա էլի։ Բաբրացքի, ես չեմ կարմ թրնեմ, արա ես ինչ հակատ, արա այդի էտ գյադել է էլ է, օրա կու խիղջը կտրվի,
Սպանիր գոնե դրան, արա։ Ստեմ հանգիստ։ Այդ դուրը չգիտեմ եմ ոնց բացեմ, կաղա բացես։ Արա ես քեշ էի խփում։ Քեշ էի խփում, մի ամի տեղավ, լավ։ Հա, հանգիստ։ Հլու մի վարկյան։ Են գյադեն չմերավ յանի։ Հա, գատով նստա, ջոգիր բան աղբեր։ Չի մերը ամարա։ Այսովա։ Չէ, վսո, լավ, ստե։ Թեմա չկա։ Լտենանք որ դից ենք ավտո ճարում ստե։ Սաղ ավտո էլ է ասա։ Քուր դու չես ուզում հետը սկաս։ Հա։ Ճիշտ կանես վաբշե, որ իմ հետևի սկաս։ Մենք գործ ունենք անել էլի։ Եթե շուտ տարա, ինչքան սպասեմ քեզ։ Արջկա գազույմ։ Ուր ենք էթում։ Տեսրանցից գործ ունենք էթ հեչ։ Մեզ ստեղա պետք։ Որցենք դրանցից անցնենք կողքով, չէ։ Արի, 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 դավայ, դավայ, դավայ։ Արա, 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 անգեր ճան։ Արա, հետով տես ամեզ։ Որ ինչ շպել շպի արա։ Հարի քուր, հարի։ Այսք էլ ճամպիս դուս կանք, հա։ Որ տեսան, տեսան մեզ, լավ չինն է։ Ես իմ ոնցոր վերջին ավան պոստ նախպեր, ես էլ գրավում ենք, ես տարասկում ավան պոստ ոնցոր թե չի մենում էլ։ Օրոքու։ Հա գիտեմ։ Լավ ուսումնասիր ենք տարածքը, որ ջոգենք որի անից ենք մտնում։ Պրինցիպի արի ասեմ։ Սխյապը պզած կայն իլ է։ Ինչ դժվար մեռա։ Օրա, սրան չէ էլ ձեզ է։ Օրա, շատ են, հա։ Կարևորը, այս սրան ոչ մեկ բան չի անի։ Չեմ էլ տենում, հա, ուրեն։ Ոնց պոմշ, պոմշ ոնց կարա բլիս կալնի։ Ահա, այս ակրուժի տարիք բաչ է։ Սիգնալիզացիան անջտել է յանի, ով տեսա մեզի որ։ Արա, այս մի հատ էլ կարա։
տարածքից ուզում եմ վրա գնա։ Արի մտի, մտի մեկին մորթ հենուր ես այդը։ Давай, хапа, ара. А я же джан, я скажу, что я не могу бомба. Вот это цель. Ора, ора, ку. Ле, эл, эл, эл. Таранг, таранг, ара, иди. Вот, вон, сон, эй, чан, не окончен, а? Тейса. А, гидем у нас гости. Он говорил, сад картего. Хапум обещал, вот это чахчика. И. Это мой расчет. Сад кацринг, все, стей, арцель не дадут спать. Так, окей, ганес, а вам постнел мере до арцерин. Այդենց, այդ եմ շիկների բանը կդրին։ Գնացինք էլ է տարածքը։ Այլը տենանք ինչ կա չկա։ Այս ենչ ավա։ Копа вара. Копа вообще копа вахпе. Кидес. Ахи. Слухи о тебе быстро разнесутся. Тебя будут искать. Держи ухо востро. Арчка, лябе сасам. Топинкинга, вайти. Аре, сахчик, вата, чей миджалец. Ишка, комод вообще. Аргасим, не лет тавелен, че, лестенне. Аре, ингазар чорса ортаману, нинчи. Сезон охоты, сюненг. Ты использовец. Кого я лильни воруненг? Че ты зец? Че? Вне закона. Если авели так кида. Оружие тишка. А какого оружия на лице лалинец воруненк? Скоро к пистолету тегаденк, а? Если ранке луненк. Просто карле, хаматер карле, а? А, начинается им пистолет, глюши целого, че? Че им кцелява это глюши целого? Айси арнинг. Апцешка туринц. Аркани. Айси цахинг. Аркани атунинг тиранец. Арес хибиди хатик хатик цахим, че, лариф цахим. Чем нужен просто сранг цаха, мене? Лав, ле... Тараска, мед фаранг, если... Твоя помощь неоценима. Спасибо тебе. Ле, ты нам ничего без. С перекрытыми дорогами я чувствую себя крысой в клетке. Ништямник, уненг, оркаранг, отпустить заненг. Если давно, если рано, если каканченг. Вот это сикане у кого спане.
Ара вибрац ахпер. Си лавна. Рада, что мы сработались. Ясен цанен. Куда изволишь? Ари, ари ту. Тебе так повезло, что пастор Джон. Ари, я скис касем. Че саскас, нес? Че сас ним джогелов? Че, че, етари? Етари, етари, горчуне. Лой субицам вор, нара. Спасибо, что помог садемщику. Если будет время, подсоби нам еще разок. У нас появился бешеный лось-убийца. Лось-убийца? Чем-то его накачали. И он в конец обезумел. А, дутегаса. Самых окраин долины. Отправили отряд, но с тех пор от них ничего не слышно. Нужно его убить, пока он не пошел в разнос. И лучше подготовиться, этот лось просто монстр. Это ж лёсара. Ара, ну най ворды от лёсара. Ватэст вара. Ара, ты ашхари цэн ахбер, ты мэна цэйту ахберэс. Ленцы, а так хранишь миссия мэз мэна цэ. Цепис сага арцеле луцеленг. А не ти ханенкест. Улетенанг тарацка иншица бахкаца цуренг кынум хето. Дом дода. Ара, айстех гнал. Айстех тапов ишненг. Ути 6-6. Этанг, лететенанг ишка чка, эле? Машна уненг, атэк вегаленг. Ион сит. Сра, эдэвицэнг эк, эле, имнаган. Они захотят крестить тебя. Не поддавайся. Ни в коем случае. Хесту ты с чах. Трудно сейчас верить в Бога. Эдемщики уверены, что Господь на их стороне, но хрена с два. Пусть теперь собирают свои грузовики в другом месте. Хесту с чах. О, кто идет? А это вер, мишка. Оказалось, я был прав насчет всех. Так что народ из трейлерного парка стал лучше ко мне относиться. Теперь это? Для них что-то вроде шерифа. Эдемщики умнеют. Устроили нам засад. Обычно такого, как я, так просто врасплох не застать. Иногда, чтобы выжить, нужно идти на риск. Вот зачем мне нужна жажда смерти. Все? Стынчвор баны техки, ты знаешь, Грейс серьезная женщина. А ее оружие лучшее из того, что можно найти. Если, конечно, она уцелела при пожаре. Сте, а, еще ртуем банка, ахпер. Оружие. Ал, только скетанг. Алемат, анзи... Саранци шуненг? Ой, шуненг. Мустанга, ара. Давай лаканчи. Персонализация волс, ара. Ха. Чур банер эсты номерен. Лаканчи то гала тэйнанг эт автон. Уф, ара. На стиле этанг тэйнанг эт инч. Погнали. А, ара ты с музыкан эли мяца. Ох, нейрох. Обан че е цавът тана? Очище. Гледи, там идемщики. А, вълчинч. Бе,
Լավ, դրա վախտը չի։ Այս ինչ մոմենտ է։ Օրս։ Էդ ինչ էր արա։ Հա, փրկի ինձ։ Փրկի լետենա մարա, էդ ով է։ Վերտալյոտ։ Սատ կստենք։ Արը բետ փորձի շովերին։ Գնաց, գնաց վերտալյոտ էդ։ Չյան։ Որը ոտ եկան կշին վրովը սանցավ էլի ջոգումը։ Որ դե աղպոցիք, արակու, արա նորմալ, արա էլ խպի, արա, արա կերավն զյուստա, հայտ ես կեղթի մեկ, հեղացը տվիպստ է, շուտ արա նստի, նստի էթանք մեր տեղել է, ինչ ես հիստերիա կապը։ Ոնը լավ էլ հերը է, չեն այս պրինցիպի հասանք։ Գրեսը չեմ իմ անումովա, բայց ասես դրա զենքը եթե կարնաս կտնես լավ կլնելի, շուր մոշնի զենքը աշկիս դրա մոտ։ Թրը Իչ իլա Ալը տեն ամով կատ է Այլի մարդ կար Արա Որ դե իր չէի տեսեք էր Այդ տաղա եմ ասի, ծխելա ծխում։ Սի վիպեր։ Լիսյան նարա։ Այսա կետանքը լտենանք էտ ինչ աղպ է։ Ոպա։ Դե ոնց ենք անսնելու որ։ Որեն ինչ տրակավարա։ Ես ինչ էր արա։ Ոնց մի ամիտ բան է լավ արա փոխի զենքը։ Արա եմ գյոզալ զենքը պետք անձի։ Հետով ա, հետով այդ հիստերիկը։ Անգը ստացի կեղթ։ Ա, դուրըտ գալս եմ, ա, ավայ, հետում ենք էլը։ Ոնց անցնենք որ։ Հրո վար ենք արա, ասենց հա, մի ձև պտի անցնենք, մի ձև պտի անցնենք, ահա, ահա, արա էլ ինչ անգնում հա, որ բանատ է կատարվում, դու դրան ծխա,
Չէ, դու մնա։ Որս վրես բացվավ։ Ինչի, ինչի։ Ինչի լտենանք, թե ինչ կա։ Ատի հեջ։ Օրոքու։ Օրը ես ինչ ասես կթան կարա։ Այս իպտի բանով չէ, դինամիտ այս էրանով։ Գագամբ։ Այլի փողեր արա մեջը։ Ես զենքի մասին էր խոսում, արա զենքի ձեզ էլ ունեմ, արա։ Հրոնիկ, շատ լավ։ Այս պայլից իստված ես էլ է պետքական բան։ Սյո, լավ, այսքանով կավարտ ենք հարգելին էլ ես։ Մյուս մա... Արա, ընգերոչս ծխում են, արա։ Մյուս մասում կշահանակ ենք ստեղից, ալո սպասի լետենա։ Հա, այս է։ Թկաս թե ինչի խպում հետևից ես։ Օրոքու։ Ամեր մալ չես այ աղջի։ Որ այս ինչ պաժար ընգնել ընգավ։ Որ այս ի վիպա։ Կեր ալը դրան։ Սատկիլը վիպ։ Դե ինչ, այսքանով կավարտ ենք հարգելիներս, մյուս մասում կշահունակենք, հելը ուր ունենք, այստեղ ենք, չէ ուզում գնենք, տեղ կետանք, ստե ինչ կա չկա մոտ արկայքում մամմարյաթե արել ենք, կարել այս հատվածնել հետո ընթացքում էրևան, դու